Հայաստանի Հանրապետությունում սա շատ կարևոր լուր է, որովհետև դա նշանակում է, որ խաղաղության պայմանագիրը կլուծի բոլոր մտահոգությունները, որոնք Ադրբեջանը կարող է ունենալ եւ ունի ներկայումս։ Ուստի ակնհայտ է, որ Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրները լուծելու ճանապարհը պայմանագրի ստորագրումն է, ոչ թե չստորագրումը։ Ուզում եմ կրկին անգամ պարզաբանել։ There is no any chance not to deliver the concerns of Հնարավորություն, շանս չկա, հնարավորություն չկա, որ չկատարվեն Ադրբեջանի ակնկալիքներն այն դեպքում, երբ ստորագրվի խաղաղության պայմանագիրը, այսինքն 100%-ով վստահ կարող ենք լինել, որ բոլոր մտահոգությունները կփարատվեն, եւ այդ մտահոգությունները փարատելու համար this agreement should be signed. խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվի։ Our main point, Եվ դա է մեր հիմնական ուղերձը։ Հատկապես հաշվի առնելով, որ taking